Հայաստանում զոհված Մարինա Հայրապետյանի եղբայրը մանրամասներ է հայտնել նրա սպանության մասին։ Դավիթ Հարությունյանը հոկտեմբերի 17-ին իր սոցցանցերում պատմել է Ծովաշենում տեղի ունեցածի մասին։ Այս մասին գրում է Դոնդեյը։ Այդ օրը տեղի է ունեցել ռոստովցի էնդոկրինոլոգ Մարինա Հայրապետյանի հուղարկավորությունը։ Ողբերգական իրադարձությունից հետո տղամարդը ուժ է գտել պատմել քրոջ մահվան հանգամանքների մասին։ Նա ուղերձ է ձայնագրել լրատվամիջոցներին՝ նպատակ ունենալով ցրել նրա մահվան մասին սխալ լուրերը։ Ավելի վաղ համացանցում տեղեկություններ էին տարածվել, որ մահվան օրը Մարինա Մուշեղովնան ամուսնու հետ մեկնել է Հայաստան իրենց մտերիմների հարսանիքին։ Ամուսինները կանգ են առել Կոտայքի մարզի Զովաշեն գյուղում՝ տաղավարում հանգստանալու համար։ Այնտեղ նրանց մոտեցել է անծանոթ տղամարդ հրացանով։ Տղամարդը պահանջել է մեքենայի բանալիները, սակայն Մարինայի ամուսինը դիմադրել է նրան։ Արդյունքում անծանոթը սառնասրտորեն գնդակահարել է զույգին և հեռացել առևանգված մեքենայով։ Նրանց մարմինները հայտնաբերվել են ավելի ուշ, նրանք պառկած էին նույն տաղավարում, իսկ հանցագործին գտել և ձերբակալել են։ Ինչպես պարզվել է, ամեն ինչ մի փոքր այլ է եղել։ Մարինան գնում էր մի տղամարդու հետ, որն աշխատանքներ էր կատարում իր բնակարանում կահույքի վերանորոգման գծով։ Վերջինիս մայրն իրեն վատ էր զգում, և կինը գնում էր նրա մոտ՝ բժշկական խորհրդատվություն տրամադրելու համար։ Ճանապարհին Կոտայքի մարզի Զովաշեն գյուղի այդ տարաբախտ վայրի մոտ զինված տղամարդը նրանց կանգնեցրել է ճանապարհին, նստեցրել նրանց մեքենան, տարել դաշտ և այնտեղ նրանցից պահանջել բանալիները, պատմել է Դավիթը։ Այն ամենը, ինչ այնտեղ տեղի է ունեցել, դուք շատ լավ գիտեք, և իմ քրոջը սպանել է այդ մարդը, այդ գազանը և Վահե Մարտիրոսյանին։ Դեռևս քննությունը պարզում է կատարվածի ամբողջական պատկերը։ Ողբերգական իրադարձության շատ պահեր դեռ պետք է բացահայտվեն։ Նրան հուղարկավորեցին, և ահա ինձ սկսեցին հաղորդագրություններ ուղարկել։ Քո քրոջ մասին է խոսքը, քո քրոջ մասին է, ես պարզապես կարդում եմ և մենք բոլորս վատ ենք զգում։ Ես անպայման պետք է հանդես գայի և պատմեի այդ մասին, նշել է զոհվածի եղբայրը։ Մարինա Հայրապետյանը հուղարկավորվել է հոկտեմբերի 17-ին Ռոստովի մարզում։ Տաղանդավոր բժշկի հետ հրաժեշտը իսկական փորձություն է դարձել նրա հարազատների համար։ Զոհված կինը դեռահաս դուստր ուներ, գրում են ԶԼՄ-ները։ Նշենք նաև, որ ավելի վաղ մենք ներկայացրել էինք ողբերգական դեպքի մանրամասները։ Համացանցում տարբեր տեղեկություններ էին հայտնվում ոճրագործի մասին, ինչպես նաև նրա կատարած գործողությունների վերաբերյալ։ Արամուսում ամուսիններին սպանած Ստահակ Ճիվաղը իր սև գործն անելուց հետո ևս երկու հոգու հրազենի գործադրմամբ սպանել է։ Իր սև գործը երկրորդ անգամ տականքը կատարել է Կոտայքի մարզի Զովաշեն գյուղի դաշտամիջյան ճանապարհին, կրակոցներ է արձակել Կոտայքի մարզի Զովունի բնակավայրում հաշվառված 46-ամյա Վահե Մարտիրոսյանի և Երևանում հաշվառված 44-ամյա Մարինե Հայրապետյանի ուղղությամբ, վերջիններս տեղում մահացել են։ Ինչպես ավելի վաղ դեպքի վայրից հայտնել էր ֆոտոլրագրողը, դեպքից ժամեր անց Ներքին գործերի նախարարության, ոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչության, նույն գլխավոր վարչության Կոտայքի մարզային քրեական վարչության ծառայողները, համագործակցելով Քննչական կոմիտեի Կոտայքի մարզային քննչական վարչության ու նույն վարչության Աբովյանի քննչական բաժնի քննիչների հետ, Կոտայքի մարզում հայտնաբերել ու վնասազերծել էին Արամուս գյուղում ամուսիններին սպանելու մեջ կասկածվողին։ Կասկածյալը հայտնաբերվել էր Ներքին գործերի նախարարության, ոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում ստացված օպերատիվ տեղեկություններով։ Ֆոտոլրագրողը հայտնել էր, որ ըստ օպերատիվ տեղեկությունների՝ սպանության կասկածանքով հայտնաբերված ու ձերբակալված կասկածյալը առավոտյան ինչ-որ հարցերի շուրջ վիճաբանություն է ունեցել ամուսինների հետ, ովքեր նրա հարևաններն էին։ Այնուհետև Ստահակը իմացել է, որ ամուսինները տնից դուրս են եկել և գնացել են Արամուս գյուղի դաշտ գազար հավաքելու, հրազենով զինված մոտեցել է նրանց և իր սև գործը կատարել, ապա դիմել փախուստի։ Շամշյանի տեղեկություններով՝ կասկածյալը Կոտայքի մարզի բնակիչ 61-ամյա տղամարդ է, ով իր զոհերի վրա կրակել էր իր անվամբ գրանցված որսորդական հրացանից։ Հոկտեմբերի 12-ին առեղծվածային մահվան դեպքեր էին տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 16:00-ի սահմաններում Ներքին գործերի նախարարության, ոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում, նույն գլխավոր վարչության Կոտայքի մարզային քրեական վարչությունում և Ներքին գործերի ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Կոտայքի բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Արամուս բնակավայրի վարչական տարածքում գտնվող դաշտամիջյան հատվածում դիեր կան։ Տևական ժամանակ է Շամշյանկոմը ահազանգեր է ստանում Էրեբունի վարչական շրջանի Ավանեսովի փողոցի բնակիչներից և այնտեղ գործող մանկապարտեզ հաճախող սաների ծնողներից, ովքեր իրենց վրդովմունքն են ուղղում «Վեոլիա» ջուր ընկերության հասցեին։ Հոկտեմբերի 14-ին բնակիչներն, ովքեր հրաժարվել են տեսախցիկի առաջ խոսել, ասել են. «Մոտ 2 ամիս է այս գարշահոտն ենք շնչում։ Դիտահորից կեղտաջուրն իր ողջ պարունակությամբ դուրս է թափվում, հասնում մինչև Էրեբունի հիվանդանոց, մի քանի շենքերի բակեր, անգամ մանկապարտեզ երեխաները չեն կարողանում մտնել, ամբողջ հոտը մի քանի հարյուր մետրից զգացվում է»։ Ուր ասես դիմել ենք Երևանի քաղաքապետարանի թեժ գիծ, Էրեբունու թաղապետարան, «Վեոլիա» ջուր, սակայն ոչ մի դրական պատասխան։ «Վեոլիա» ջուրը ասում է՝ դա մեր տիրույթում չի, մենք նման ջրահեռացման գիծ չունենք մեզ մոտ հաշվառված, հետևաբար անելիք չունենք։ Հիմա չգիտենք ով ա սրա դեմն առնելու։ Երկու անգամ նույնիսկ մանկապարտեզ հաճախելուց երկու երեխա է ընկել կեղտաջրերի մեջ, սովորաբար ամառն ասում են լուսամուտները բաց պահեք, մեզ մոտ դուռ լուսամուտ նենց ենք զմռսել, որ էս հոտը չմտնի տներով։ Խնդրում ենք, պահանջում ենք մի բան արեք, մի ամբողջ թաղամաս փրկեք էս կեղտից ու գարշահոտից, թե չէ ինչի է նման հակասանիտարական վիճակ ու ամեն պահի վարակի ստեղծում ու բռնկում, նշել են բնակիչները։ Հոկտեմբերի 14-ին Երևանում հերթական ավտոմեքենայի թալանման դեպքն է տեղի ունեցել։ Երևանի բնակիչ 35-ամյա Սամվել Խանը առավոտյան աշխատանքի մեկնելիս նկատել է, որ Օհանովի երկրորդ շենքի բակում իր կողմից կայանված իրեն պատկանող Chevrolet Volt մակնիշի ավտոմեքենան թալանել են։ Դեպքի վայր են ժամանել ներքին գործերի նախարարության, ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Մալաթիայի բաժնի հերթապահ խումբը ավագ համայնքային ոստիկանի գլխավորությամբ։ Դեպքի փաստով քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամչյանի տեղեկություններով անհայտ անձը կամ անձինք Սամվել Խ-ի ավտոմեքենայի վրայից գողացել են ծալովի ծածկը, կապոտ, լուսարձակները, 7 հայելիները, նրան պատճառելով մոտ 1.5 միլիոն դրամի վնաս։ Դեպքի վայրում հավաքված մի քանի քաղաքացիներ, ովքեր հրաժարվեցին տեսախցիկի առաջ խոսել, ասում էին. «Ամեն օր լսում ենք՝ սրա տունը տարան, սրա խանութը տարան, սրա ավտոն տարան, բայց չենք լսում՝ արդյոք բռնվեցին գողը կամ գողերը։ Արդեն երրորդ դեպքն է, որ էս բակում մեքենա են թալանում։ Անկեղծ հույս էլ չունենք, թե այս անգամ կբացահայտվի։ Ոստիկաններն ու քննիչները գալիս արձանագրում են ու վերջ։ Յա կբացեն, յա չեն բացի, բայց դրա դեմը ո՞վ պետք է առնի։ Արդյոք այս դեպքը կբացահայտվի, թե սա էլ կմնա հերթական չբացահայտված հանցագործությունը, չգիտենք»։ Երեկ խոշոր ավտովթար է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 20:10-ի սահմաններում ռուսական համարանիշներով Մերսեդես մակնիշի ավտոմեքենան Իսակովի պողոտայում ժողովրդին հայտնի ԱՄՆ դեսպանատան խաչմերուկում բախվել է ճանապարհի բաժանարար գոտում տեղադրված լուսակիրին, կոտրել այն և հայտնվել ճանապարհի մեջտեղում։ Ինչպես դեպքի վայրից հայտնել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով, ըստ նախնական տեղեկությունների, բարեբախտաբար տուժածներ չկան։ Տարածքը սահմանազատել են պարեկները։ Վթարի փաստով ՊՑ Երևան քաղաքի գնդում փաստաթղթեր են կազմվում, որտեղ էլ պարզվում է ավտոմեքենայի սեփականատիրոջ և վարորդի ինքնությունը։